Տաքացանք, չէ։ Ես ձեր ցավը տանեմ։ Հիմա հրավիրում եմ իր խոսքը ասելու մի մարդու, ում բոլորս շատ ենք սիրում, ներկայացնելու կարիք էլ չկա, Էդգար Ղազարյանին։ Սիրելի գյումրեցիներ, տիկնայք և պարոնայք, Հայաստանի աղն ես Գյումրի, դու խոսքաշեն սրամիտ, ճշմարտության մաղն ես Գյումրի, դու իմաստուն միամիտ, հանճարեղ Գյումրեցի, Հովանես Շիրազի, այս բնութագրական խոսքերը զետեղված են մեր հայրաքաղաքի օրհներքում։ Գյումրին այն քաղաքն է, որը դեռ 2021 թվականից իր վճռական քաղաքացիական քվեով ոչ է ասել քաղաքացիական պայմանագիր խմբավորմանը։ 2021 թվականի համայնքի հավաքանուն ընտրություններում այստեղ հաղթել է Բալասանյան դաշինք սոցիալական կուսակցությունը, բայց քաղաքացիական պայմանագիրը չի հաշտվել այդ ընտրության հետ և հետագայում արհեստական ճգնաժամ են հրահրել քաղաքում և ստիպել են գյումրեցիներին գնալ արտահերթ ընտրության։ 2025 թվականի արտահերթ ընտրություններում Գյումրին ևս վճռականորեն ոչ է ասել քաղաքացիական պայմանագիր կուսակցությանը և Գյումրու քաղաքապետ է ընտրվել Վարդան Ղուկասյանը։ Եվ ինչ է ստացվում։ Այդ փոքրիկ խմբակի, փոքրիկ բռնապետիկը չի ուզում հաշտվել գյումրեցիների կատարած ընտրության հետ և ապօրինաբար բանտարկել է Գյումրու ընտրությունը, ապօրինաբար բանտարկել է Գյումրու կամքը, ապօրինաբար բանտարկել է Գյումրու քաղաքապետին։ Այդ փոքրիկ բռնապետիկը ապօրինաբար բանտարկել է նաև Գյումրու ընտրված Սրբազան հորը, մեր սիրելի Միքայել Սրբազանին։ Ով ես դու, այ Ենոքավանի բոմժ, այ Իջևանի եթիմ, որ բռնություն գործադրես Գյումրեցու ընտրության նկատմամբ։ Ով ես դու, որ ձեռք բարձրացնես մեր եկեղեցու վրա, ձեռք բարձրացնես այն ձեռքի վրա, որից որ մենք օրհնություն և հաղորդություն ենք ստանում։ Հունիսի 7 այն օրն է, որ Գյումրիից դու կստանաս քո բոլոր մեղքերի, բոլոր հանցանքների պատասխանը, բանտարկություն ես ուզում, կստանաս այդ բանտարկությունը հայրենիքի գող։ Սիրելի գյումրեցիներ, խղճահարույց վիճակում են հայտնվել այս մարդիկ։ Մենք եկել ենք այստեղ խոսելու մեր ծրագրերից, իսկ իրենք ինչ են անում, սպառնում են մարդկանց։ Ընտրեք մեզ, որ ձեզ գործից չհանենք, ընտրեք մեզ, որ ձեզ չձերբակալենք, ընտրեք մեզ, որ ձեր բիզնեսը ձեր ձեռքից չխլենք, ընտրեք մեզ, որ հայկայինը ձեզ չտուգանի, ընտրեք մեզ, որ պատերազմ չլինի։ Լավ, ինչքան կարելի է սպառնալ մարդկանց։ Մենք մարդկանց չենք սպառնում, մենք եկել ենք ձեզ խնդրելու, եկել ենք խնդրելու ամենաթանկը, որ ունի քաղաքացին և ժողովուրդը, դա իր իշխանությունն է, խնդրում ենք ձեզնից ձեր իշխանությունը, որպեսզի այն վերածենք բարիքի և վերադարձնենք ձեզ, սիրելի ժողովուրդ։ 300,000 աշխատատեղերը նաև ձերն են, սիրելի գյումրեցիներ, 20,000 մատչելի բնակարանները նաև ձերն են, սիրելի գյումրեցիներ, $1 միլիարդ ներդրումային ծրագրերը զբոսաշրջության ոլորտում նաև ձերն են, սիրելի գյումրեցիներ, բարիքը ձերն է լինելու և այն լինելու է ուժեղ Հայաստանում։ Սիրելի հայրենակիցներ, Հայաստանում թերևս ամենամեծ տիտղոսակիչ մարզիկը գյումրեցի լեգենդար ըմբիշ Արթուր Ալեքսանյանն է, օլիմպիական խաղերի կրկնակի չեմպիոն, աշխարհի քառակի չեմպիոն, Եվրոպայի 7-ակի չեմպիոն։
Երբ որ ըմշամարտի առաջնություն է լինում, Հայաստանից Արթուրն է ներկայացնում մեզ բոլորիս, և նա մրցակոր դուրս գալով հաղթում է իր մրցակիցներին, որովհետև Արթուրը ուժեղ է։ Պատկերացրեք ինչ կլներ, եթե Արթուրի փոխարեն ինձ ուղարկեին ըմշամարտի առաջնության։ Ես բնականաբար կպարտվեի, մենք էլ ազգով կլեինք խայտառակ։ Բա մեր ժողովուրդը Սամվել Կարապետյանի նման մարդ ունենա, Նիկոլին ընտրի վարչապետ։ Բա դրա համար էլ 8 տարի ազգով ելել եք խայտառակ։ Դրա համար էլ եկել է այդ խայտառակությանը վերջ տալու ժամանակը։ Եվ այդ ժամանակը եկել է հունիսի 7-ին։ Սիրելի գյումրեցիներ, խաբում են ձեզ, որ նրանք խաղաղություն են բերելու։ 3 պատերազմ, բազմաթիվ մարտական գործողություններ, կորուստներ բերած մարդիկ չեն կարող բերել խաղաղություն։ Այդ խաղաղությունը գրած է միայն նրանց շապիկին, որը իրականում խաբեություն է և խարդախություն։ Այդ խաղաղությունը գրած չի ոչ մի պայմանագրում, ոչ մի փաստաթղթում, սուտ են ասում նրանք։ Խաղաղություն բերողը նախ ինքը պետք է խաղաղ լինի։ Խաղաղություն բերողի տունը հələ պետք է խաղաղ լինի։ Մի օր կնիկը վեշերը հավաքում, մի օր է թողնում գնում, մի օր տղան առանց վեշերը հավաքելու, մի ուրիշ օր է թողնում գնում։ Հələ մի խաղաղություն դու քո տունը հաստատի, այ բախտավար, որ կարողանաս մեր երկրում հաստատես։ Խաղաղություն, հարստություն, հաջողություն մեր երկրում հաստատելու է Սամվել Կարապետյանը։ Դու նորից կդառնաս ուժեղ մեր սիրելի Գյումրի, լերինական հին հոնոր, արագացին բազմած արծիվը փառավոր։ Սիրելի գյումրեցիներ, հիմա ես այստեղ եմ հրավիրում մի ուժեղ մարդու, մի վառ անհատականության, մի փայլուն իրավաբանի, մեր բոլորի, մեր երկրի շահերը պաշտպանող Արամ Վարդևանյան։ Ուժեղ Հայաստան, ազատ ու հզոր, խաղաղ ու կայուն է։ Բարև ձեզ, սիրելի գյումրեցիներ ջան։ Սիրելի գյումրեցիներ, սիրելի իմ հայրենակիցներ, ուզում եմ թվարկել 3 պատմական դաս, որ Գյումրին տվել է մեզ բոլորիս։ Ողբերգական, անասելի աղետից չընկրկել, համախմբվել ու վերականգնվել և ապացուցել բոլորին, որ սա մեր երկիրն է, սա մեր հայրենիքն է, ձեր թասիբով ցավը տանեմ։ Սիրելի գյումրեցիներ, այս մարդիկ 8 տարի է իշխանություն, 8 տարի ամեն մի հոգսի դժվարության պատասխանատուն են ու մեղավորն են, բայց գալիս են ամեն մի հավաքին, խոսում են այնպես, ինչպես նոր են եկել իշխանության։ Ես գիտեմ մի բան հստակ, Գյումրեցին, Շիրակի մարզի մեր հայրենակիցները շատ լավ գիտեն, թե որն է ճիշտը և որն է 8 տարի շարունակ սուտը։ Դրա համար ասում ենք, փոփոխությունները գալիս են, այո։ Ժողովուրդ ջան, 8 տարի առաջ ձեզ խոստացել էին,